גנצנר, ארוך שפעות כאן, דור הנשנה, נחללים, נעמי גמני. פעם עזרתם, וזה אני אתשתר, שתלפת אנשים. ומעניינים, ולופתם נחו. ארוך שפעות כאן, בולור תום. הייתני, מרתה, עיר, אנצת. השתן קיים. וריו, עיר, פורצור, גיטל יכנרו, ואלומה, המקרקים, מסנגטների հստակություն, ինչը չափազանց կարևոր հանգամանք։ Միևնույն ժամանակ, պարոն Դումանյանը նաև քաղաքական գործիչ է, հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ, մեր գործընկերը, և մենք շատ լավ պատկերացումներ ունենք նրա կազմակերպչական, մասնագիտական ունակությունների վերաբերյալ և նրա մարդկային հատկանիշների վերաբերյալ, և այս բոլորը հենց ստեղծում է այն հենքը վստահության, որ նա վայելում է և հանրապետության նախագահի վստահությունը, և վարչապետի վստահությունը, և համակարգի մասնագետների վստահությունը։ Ուրեմն մենք որոշեցինք, որ պարոն Դումանյանը կարող է այսօր ղեկավարել համակարգը։ Ուզում եմ շնորհավորել պարոն Դումանյանին և ցանկանալ նրան ղեկավար աշխատանք։ Միևնույն ժամանակ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Բուշկյանին, որը վարչապետիցում դրությամբ այսօր բացակայում է հանրապետությունից, նրա կատարած աշխատանքի համար։ Մենք ձեզ հետ միասին սկսել ենք առողջապահության ոլորտում բարեկողմների մի նոր փուլ, բավականին բարդ փուլ է դա, առաջի հերթին վերաբերում է ֆինանսական մեխանիզմների կատարելագործմանը, շուկայական մեթոդների ներդրմանը, հավասար մրցակցային պայմանների ստեղծմանը։ Մենք ունենք ծրագրեր արդիականացնել ամբողջ համակարգը, և այս տարիների ընթացքում մեծացավար շինարական աշխատանքներ են իրականացվել առողջապահության ոլորտում, բոլոր մարզերում մենք կառուցել ենք ժամանակակից հիվանդանոցներ, և դա մեր բնակչությունը բնականաբար գնահատում է։ Այս տարիների համար երկու կարևորագույն խնդիր է դրվում առողջապահության առջև։ Առաջինը, ծառայությունների որակը պետք է կտրուկ վարել լավ։ Դա նշանակում է ոչ միայն ժամանակակից սարքավորումներ, ոչ միայն շինարական աշխատանքներ, այլ նաև պրոֆեսիոնալ բուժ սպասարկող անձնակազմ, պրոֆեսիոնալ բժիշկներ, որոնք պետք է հնարավորություն ունենան աշխարհի լավագույն բժշկական կենտրոններում վերապատրաստումներ անցնեն, և այդ ծառայությունները դարձնեն նաև մեր հասարակության համակարգը։ Երկրորդ ուղղությունը մեր բարեփոխումների կայանում է նրանում, որ մեր քաղաքացիները պետք է կարողանան օգտվել այս ծառայություններից։ Գաղտնիք չէ, որ դեռևս այնպիսի վիճակ է, որ շատ հաճախ մեր քաղաքացիները խուսափում են դիմել առողջապահական հիմնարկներին, քանի որ չունեն ֆինանսական բավարար միջոցներ և չեն հետևում իրենց առողջության։ Մեր երակախնդիրն է լինելու այս տարիների ընթացքում առողջապահական ծառայությունները դարձնել հասանելի մեր բոլոր քաղաքացիների համար։ Այսօր պարոն վարչապետ, արգելի գործընկերներ, ես առաջին հերթին ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության նախագահին, ձեզ, պարոն վարչապետ, նման բարձր վստահության համար, մեծ վստահության համար։ Ես կաշխատեմ արդարացնել այդ վստահությունը։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, նրա գործադիր մարմնին և խորհրդին իմ թեկնածությունը առաջադրելու և միաձայն պաշտպանելու համար։ Մենք մեծ անելիքներ ունենք, արգելի գործընկերներ, և ինչպես նշեց պարոն վարչապետը, դա ներգրավում է առողջապահության բոլոր ոլորտներում։ Ես գիտեմ, որ այսօր մեր ժողովուրդը ևս մեծ հույսեր է կապում, և
մենք պետք է աշխատենք արդարացնել այդ հույսերը, երբ մարդ չվախենա հիվանդանալուց, ամենակարևորը, որ ինքը երաշխավորված լինի համապատասխան վիճակականի ֆունկցիա ստանալու։ Ես կաշխատեմ արդարացնել նաև մեր համակարգի բոլոր աշխատակիցների հույսերը, նրանց համար ստեղծելով արժանավայր աշխատանքային պայմաններ և սոցիալական ապահովված վիճակ։ Եվ վերջապես, ես ուզում եմ մեր առողջապահության նախարարության ապարատի աշխատակիցները իմանալ, կարծեմ, թե դուք գիտեք, որ ես շուրջ 6 տարի աշխատել եմ այս ապարատում, առաջի փոխնախարարի պաշտոնում, և 15 տարի առաջ եմ դուրս եկել այս ապարատից, ես շատ լավ պատկերացնում եմ յուրաքանչյուրի հոգեկան, ուրեմն զգացմունքները, յուրաքանչյուր նոր ղեկավար գալուց բոլորի մոտ, ուրեմն սպասողական վիճակին է։ Ես խնդրում եմ բոլորին, մենք միասին այս ծրագրերը պետք իրագործենք։ Ես տրամադրված եմ ձեզնից յուրաքանչյուրի հետ աշխատելու, ու խնդրում եմ, դուք էլ տրամադրվեք ինձ հետ աշխատելու։ Ես վստահ եմ, որ մենք համատեղ ուժերով այս բոլոր խնդիրները իրագործենք։ Իսկ մեր հիմնական նպատակը լինելու է յուրաքանչյուրի համար մատչելի և որակյալ առողջապահություն ապահովել։